Երաշքն ամենօր ուղերձների շարք, 2 սեպտեմբերի 2022 թվական, Աստված կհատուցի քո կործրած տարիները։ Սիրելի բարեկամ, երբևէ երազել ես ժամանակի մեքենայով կամ ինչ-որ մի հրաշքով վերադառնալ քո անցյալ, որպիսի ուղղես քո թույլ տված սխալները, այլ որոշում ներկայացնես կամ պարզապես եւս մեկ անգամ վերապրես ուրախ ժամանակներդ։ Ընթերցենք Հովել Մարգարեության 2-րդ գլխի 25-րդ խոսքը. Եվ ես ձեզ կհատուցեմ այն տարիները, որ կերան մորեխը, ջորյակը, ճիճուն եւ խառնիճը, իմ այն մեծ զորքը, որ ուղարկեցի ձեր մեջ։ Ժամանակ այնքան արագ է հուսում, որ մենք նույնիսկ չենք էլ նկատում, թե ինչպես են տարիներն անցնում։ Աշխատանքային, ընտանեկան եւ շատ այլ պարտականությունների ճնշման ներքո օրերն ու շաբաթները ուղղակի թրջում են շնչակտուր արագությամբ։ Երբեմն այս խելահեղ մրցավազքի մեջ մենք մի կողմ ենք դնում մեր երբեմնի երազանքները, քանի որ ժամանակը երբեք չի բավականացնում դրանց իրագործմանը նվիրվելու համար։ Ես չգիտեմ, թե դու քանի տարեկան ես եւ ինչ երազանքներ ես ունեցել նախկինում, սակայն վստահաբար կարող եմ ասել, որ եթե մի պահ դադար վերցնես, առանձնանաս Տեր Աստծո հետ եւ կյանքդ դարձնես նրա սահմանած ռիթմին համահունչ, ապա Աստված կարող է փոխհատուցել քեզ քո կորցրած ժամանակը։ Նա կարող է վերադարձնել քեզ այն տարիները, որոնք կորցրել ես անպտուղ վազվզուքի մեջ։ Դեռ ուշ չէ, Աստծո հետ երբեք ուշ չէ։ Եթե նա քո մեջ դրել է որոշակի շնորհներ, կարողություններ եւ պարգևներ, ապա դու դրանք առաջին հերթին Տեր Աստծո անվան փառքի համար պետք է գործածես։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, հավատա տիրոջ այս խոստմանը, սկսիր որոնել Աստծո երազանքը քո կյանքի համար։ Քայլ արա դեպի քո երազանքների իրականացումը, եթե դու Քրիստոսի աշակերտն ես եւ երկնային հոր զավակը, ապա երբեք ուշ չէ նոր սկիզբ ունենալու համար։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես եւ Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով եւ աղոթքով, Արման Մանուկյան։